Սիրելի բարեկամներ, շատ հրատապ բան ունեմ ձեզ ասելու։ Քննչական կոմիտեն մի հաղորդագրություն է հրապարակել, եկեք լսենք ձայնագրությունը։ Ես հիմա պատրաստ չեմ ոչ մի բան ասելու, ես ճիշտ ասած, ես խոսում եմ, բայց ես հստակ ոչ մի բան չգիտեմ, ես կտամ մինչև մեկը կամ չեմ կամ ինչ։ Ոչ մի բան, ես հեչ բան չգիտեմ, ես բան պատրաստ չեմ, նախ ես չգիտեմ ինչ է կարելի։ Ինձ որ ասեցին, ես ասաց, որ կես даже մի գոտ չեմ տրի, առանց ինձ ուժեղ ասելու։ Եթե իրանք ինձ ասեն, որ մենք ստեղ քո գործոններ ենք անում, որովհետև ես երկիրը տրված է ռուսին։ Ստեղ ով ինչ խոսա, չխոսա, դա սուտ բան է։ Ռուսն է թելադրում։ Նայենք ինչ կասի էլ։ Վերևն ինչ է, իրանք ինքն է ստեղ կառավարում։ Իրանի տեղափոխություն չկա, մինչև Մեդվեդը չկա, Մեդվեդը չլինի։ Ուրեմն այստեղ Վարդանիկը խոսում է հեղաշրջման փորձի մասին, արտաքին ուժերի միջոցով, կոնկրետ ռուսների, եւ դա խափանվել է Իրանից անկախ հանգամանքներից, բայց դա պլանավորվել է։ Մենք պետք է հունիսի 7-ին թե քաղաքական ապտակ տանք այս եռագլուխ կամ քառագլուխ պատերազմի կուսակցությանը եւ ուղարկենք պատմության աղբանոցը, ինչպես նաեւ իրավական գնահատականով երկար տարիներ սրանց ուղարկենք քրեակատարողական հիմնարկներ։ Համախմբված պետք է տեր կանգնենք մեր պետությանն ու պետականությանը եւ սրանց նման թափթփուկներին ուղարկենք իրենց համապատասխան տեղեր։